միասին կամփոփենք Ամերիաբանկի Վիզայի համատեղ «Իմ Հայաստան, իմ ապագա» ուսանողական մրցույթը ու կհայտարարենք հաղթողներին, կրթաթոշակ ստացող 160 ուսանողներին, երեք հաղթող նախագծերի հեղինակներին, որոնք կստանան ֆինանսավորում Ամերիաբանկի կողմից և իրենց նախագիծը իրականացնելու հնարավորություն, և 10 հաջողակներին, ովքեր կստանան Բերկլի համալսարանում ուսանողական ծրագրի մասնակցելու ուղեգիր։ Այսօր մենք եկել ենք միասին տոնելու ձեր հաղթանակը, բայց իմացեք, որ սա սկիզբն է ամեն ինչի, սա ընդամենը մեկնարկ է։ Միշտ հավատացեք փոփոխությանը, մտածեք շատ ավելի մեծ, երազեք։ Ամենակարևոր ներդրումը, որ հնարավոր է անել Հայաստանում երիտասարդների վրա, դա նրանց կրթելն է։ Բացահայտելով մեր հասարակության ամենաակտիվ, ամենանախաձեռնողական, ամենահամարձակ, ամենատարբերվող, ամենապարտաճանաչ և հետևողական երիտասարդներին, մենք իսկապես կկարողանանք նրանց հետ միասին մի այնպիսի համայնք ստեղծել, որը կարող է փոփոխություն բերել Հայաստանում։ Ամերիաբանկի «Իմ Հայաստան, իմ ապագա» ծրագիրը կարելի է ասել հենց ինձ համար էր։ Մենք չենք տեսել նախագծերը ներկայացնողներին, մենք տեսել ենք միայն գաղափարները, մենք գնահատել ենք փաստացի միայն գաղափարը։ Ընտրությունը շատ բարդ էր և շատ հետաքրքիր էր։ Հետաքրքիր էր նաև տեսնելու, թե ինչ է այսօր առավել հետաքրքրում, մտահոգում և դրդում երիտասարդներին առաջարկություններ մշակել։ Դու արդեն տեսնում ես, թե ինչով է ապրում այսօրվա երիտասարդը և ինչ կուզենա, որ լինի, ընթանա այլ կերպ։ Երբ ստացա զանգը և իմացա, որ այդ հաջողակներից մեկն եմ, ով գնալու է Բերկլի համալսարան, շատ ուրախացա։ Ակնկալում եմ սովորել նոր բան, հանդիպել նոր մարդկանց, լսել նրանց փորձը և լավ ժամանակ անցկացնել։ Բերկլիի ճանապարհորդությունից շատ մեծ ակնկալիքներ ունեմ ու ըստ վիճակագրության նայել եմ, թե ինչքան մեծ ազդեցություն ունի այդ համալսարանը ու ինչքան ժամանակակից տեխնոլոգիաներով առաջնորդվում։ Միանշանակ օգտագործել եմ բոլոր հնարավորությունները։ Նախագիծը ոչ միայն ոգևորիչ է իմ թիմի և ուսանողների համար, այլ նաև սա շատ մեծ հնարավորություն է մեր մշակույթի մի փոքր մաս պահպանելու և փոխանցելու գալիք սերունդներին։ Գնահատական այդ կարծիքները մարդկանց, որոնց որ լսում ենք, մեզ շատ է մոտիվացնում ու ստիպում է, որ էլի առավոտը շուտ զարթնենք ու գնանք աշխատենք։ Մենք հավատում ենք, որ Հայաստանում ապրելով, Հայաստանում արարելով, մենք իսկապես կարող ենք շենացնել մեր երկիրը և կարող ենք այնպես անել, որպեսզի Հայաստանը բազմաթիվ ոլորտներում դառնա շատ ավելի մրցակցային։